Ներկայիս ժամանակներում շատ արդիական է ստենդափ կատակերգությունը։ Հայաստանում քիչ չեն դերասաններն, ովքեր իրենց փորձեր են այս ձևաչափում, բայց քչերին է հաջողվել լցնել լեփլեցուն դահլիճներ և շարունակել այս ձևաչափում հանդես գալ։ Հայաստանում ստենդափ ժանրում հաջողել են Հովհանես Դավթյանն ու Գրիգ Գևորգյանը։ Նրանց ներկայացումներին ներկա գտնվելու համար շատ վաղուց պետք է տոմսեր ամրագրել, քանի որ շատ արագ տոմսերը սպառվում են։ Եկեք այսօր հասկանանք, թե մեր հետևորդներից ով է ավելի շատ հավանում Հովհանես Դավթյանի ստենդափերը և ով Գրիգ Գևորգյանի։ Մեկնաբանությունների դաշտում գրեք ձեր նախընտրած դերասանի անունը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։